Բարև։ Ուրեմն հոկտեմբեր 17, 2019 թվականին մեծ թիվով լիբանանցիներ սկսան իջնել ցույցի Լիբանանի տարբեր քաղաքներու մեջ։ Այն Լիբանանի մեջ ցույցերու թիվը շատ ավելի մեծ ցավ հոկտեմբեր 20-ին գիրագի օրով, երբ գրեթե շուրջ 800,000 լիբանանցիներ իջան եւ սկսան ծևով մը իրենց հոգդեմպերյան հեղափոխությունը։ Պատճառները այս հեղափոխության հետևյալն են, ուրեմն շաբաթները կամ ավելի ճիշտ ամիսները ի վեր Լիբանանի մեջ տնտեսական լուրջ դակնապ մը գար, լուրջ հարցեր գային, եւ նույնիսկ անգե առաջալ գրեթե 30 տարի ի վեր քաղաքական քետնի վրա Լիբանանի կառավարությունը չէ գրծած որևէ մեկ ծևով օգտակար դառնալ ասենք Լիբանանի քաղաքացին, թե դնդեսական իրավիճակի կողմէ, թե տրամական, ֆինանսական, գրթության կողմէ, հիվանդանոցները կամ աբահովակրության կողմէ, այսինքն insurance, եւ այլն, այսինքն Լիբանանի ժողովուրդը սկացած է, որ իրենք չունին ամենաբարձ, ասենք, իրավունքները, որ արևմուտքի մեջ, ինչպես Ամերիկայի եւ Եվրոպայի մեջ քաղաքացիները ունին։ Անշուշտ ամերիկայան եւ եվրոպայան շատ հերույ է Լիբանանը, բայց կան կարգմը շատ բարձ իրավունքներ, որ նույնիսկ ադոնք չունին լիբանանցիները, եւ ադոր համար է, որ շուրջ 1 ամիս է հեղափոխություն տեղի ունենա Լիբանանի մեջ, 10,000-100,000 լիբանանցիներ ջամփաներն են, կգնանան հոն, ջամփաներ կգոցեն, քաղաքացիական անհնազանդություններ գնեն, որբեսի իրենց խոսքը հասցնեն կառավարության դեմ։